Տարաբնույթ պաշտոնյաների շուրթերից են հնչում, որ Իրանը չի կարող թույլ տալ, որ տարածաշրջանում սահմանների խախտում տեղի ունենա։ Ինչ ազդակ է հղում այս պահին և ինչ հավանական սցենար կարող է զարգանալ։ Իրանը այս գործընթացներում իր ակտիվ ներգրավման և ըստեյության Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր կարմիրից համարող հայտարարությունը պաշտպանող բոլոր միջոցառումները ըստեյության ձեռնարկել է այս օրերին անգամ մենք տեսնում ենք եւ իրականացրել է զորաշարժ Սամանի երկայնքով բերել է Նախիջևանի հատված եւ Հայաստանի հատված նաեւ անմիջապես Սամանի երկարությամբ եւ նաեւ պետական բարձրաստիճան պաշտոնյաների վերաններով հայտարարություններ է տարածում, որ դա կարմիր գիծ է եւ թույլ չեն տալու տարածաշրջանային պետությունների, Իրանի հետ սահմանակից պետությունների տարածքային ամբողջականության խախտում եւ սահմանների փոփոխություն։ Գուցե հիմա կհարցնեք, իսկ արդյոք պատերազմի ժամանակ պատրաստ են, չգիտեմ, ներգրավել գործողությունների մեջ, իրականացնել գործողություններ, իշկանով ես եմ ընկալում իրանական դաշտը եւ արվող հայտարարությունները, ըստ էության անգամ այս իմաստով կա պատրաստակամություն, եթե Հայաստանը օրինակ դիմի ռազմական օգնության խնդրանքով Իրանին կամ ժամանակավոր ռազմաբազա Սյունիքում ունենալու խնդրանքով կամ առաջարկով, համենայն դեպս մենք տեսնում ենք եւ լրատվական դաշտում եւ փորձագիտական դաշտում նմանատիպ հրապարակումներ, քննարկումներ, որ կա նմանատիպ պատրաստակամություն, որովհետև հակառակ պարագայում առանց խնդրանքի նմանատիպ իրավիճակում ներգրավելը ենթադրում է տվյալ երկրի ագրեսոր լինել ըստ միջազգային իրավունքի համենայն դեպս։ Բայց մյուս կողմից էլ տեսնում ենք, որ տարածաշրջանում ինչ-որ փոփոխություն է ցանկանում անել թուրք-ադրբեջանական տանդեմը, այդ միտումն էլ է նկատվում, հետևաբար ինչ քայլեր է ձեռնարկում Իրանը։ Դե ըստ իմ ասածի տրամաբանության, այսինքն այս պահին անում է այն, ինչ առավելագույնը կարող է անել, այսինքն իրականացնել զորաշարժ, բերել պատրաստության տարածքի սահմանի ամբողջ երկայնքով անել հայտարարություններ, ինչ պիտի անի այս պահին սրանից առավել, եթե չկա օրինակ ռազմական օգնության խնդրանք կամ ժամանակավոր ռազմաբազա տեղակայելու առաջարկ կամ համատեղ անգամ գոնե լավ համատեղ զորավարժություններ անցկացնելու առաջարկ կամ գուցե կա, բայց համենայն դեպս մեր ունեցած տեղեկությունները, այս օրերին արվող հրապարակումները կարծեմ այլ բանի մասին չեն խոսում։ Այսպես ասած, կարծես փորձում են նրան խաղից դուրս թողնել, մեծ խաղի կանոններից դուրս թողել գերտերությունները, ինչ ազդակներ է տալիս ինքը։ Այդ փորձը ունեցավ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ Իրան Իսլամական Հանրապետությունը և թվում է, որ չունի ցանկություն այլևս նույն իրավիճակում հայտնվելու, մանավանդ երբ այս անգամ ընդհանրապես վտանգված է իր աշխարհաքաղաքական կշիռը ամբողջ հարավային Կովկասում, որովհետև եթե Աստված մի արած է մեզ համար եմ ասում, կտրվում է սահմանը, ճանապարհը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ապա այն աշխարհաքաղաքական կշիռը, որ ուներ Իրանը հարավային Կովկասում մինչ այդ իրողությունը, այլևս չի լինելու, որովհետև ստացվելու է հարևանություն առնվազն պակաս մեկ պետության հետ հարավային Կովկասում, ստացվում է հարևանություն հյուսիսային սահմաններում ամբողջությամբ թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, և հարևանություն բառը ես օգտագործում եմ լավագույն դեպքում, որովհետև դա իրականում ստացվելու է թուրանական օղակ և շրջափակում թուրք-ադրբեջանական ուժերի և պանթուրանական, պանթյուրքական գաղապարախոսությունը առաջ մղող ուժերի կողմից վերցվում է ամբողջ հյուսիսային սահմանը օղակի մեջ, պանթուրանական։